Հեսա արդեն 5-րդ օրնավորում ենք հանդիպում ենք միասին։ Մեր 5-րդ հանդիպումը ես հիշեցնեմ մեր առաջին թեման նոր կյանք, երկրորդ մեր թեման նոր անուն, երրորդ թեման նոր ծirth, չորրորդ թեման նոր եույթյուն, նոր բնույթ եւ այսօրվա մեր թեման 5-րդ նոր ճանապարհ։ Ամեն օր, որ, ամեն օրվա ընթացքում Աստված մեզ փորձում է ինչ-որ մի բան տալ, ինչ-որ մի նոր բան, որը մեր կյանքում կարևոր եւ մեծ նշանակություն ունի եւ մեզ սուղակի մնում է վերցնել դա եւ օգտագործել։ Նոր ճանապարհ։ Մենք ի՞նչ կարթանք Աստվածաշնչյան համարը մեզ համար արդեն սովորույթ դարցած։ Ա երկրորդ կորինթացի 5-րդ գլուխ 17-րդ համար։ Ուրեմն, եթե մեկը Քրիստոսում է, նոր ծստված է։ Հիները անցան, ահա ամեն բան նոր Yerevan։ Աստված ցանկություն ունի մեր կյանքում, որպիսի ամեն ինչ նոր լինի։ Ոչ թե մենակ մեր սիրտը, ոչ միայն մեր ճանապարները, ոչ միայն մեր էությունը, ոչ միայն մեր անունը, այլ Աստված նպատակ ունի մեր կյանքում, Ամեն ինչ նոր լինի, ամեն ինչ լինի նորովի։ Ամեն ինչ լինի Աստոեուցյանը, Աստոք կանքին համապատասխան։ Կանքում շատ հաջող մենք կանգնում ենք երկընտրակի առաջ։ Այդպիսի իրավիճակների մեջ մենք շատ հաջող ենք հայտնվում եւ մեզ անհրաժեշտ է ուղակի ընտրություն կատարել։ Ինչfor մի բնակավառում։ Եվ մեզ անհրաժեշտ է Անդրել որ կողմի վրա ենք մենք գնում։ Մենes պետք է աճ գնալ, մենes պետք է ձախ գնալ, մենes պետք է ուղիղ գնալ, թե՞ մենes անրաժեշտ է ընթակ առաջը կանգնել։ Ոչ մի կողմի վրա չգնալ, այլ կանգնել։ Այդ պիսի իրավիճակների մեջ մենք շատ հաճախ հայտնվում ենք, եւ մենes համար որոշում կայացնելը շատ դժվար է։ Ինչոր տեղ նաեւ ճակատագրական որովհետև մենք գիտենք, որ գոյություն ունի մի ճշմարիտ ճանապարհ, իսկ կեղծ ճանապարհները քանիսն են։ Անթիվ եւ անհամար, այո, հարյուրավոր եւ հազարավոր։ Այսօր ճշմարտությունը մեկն է, բայց դրան հակառակ մենք բազմաթիվ բաներ կարող ենք գտնել։ Դրա համար Աստված այսօր մեզ առաջարկում է նոր ճանապարհ։ Այն ճանապարհը, որով մենք ընդառանում ենք այդ ժամանակ այդ ճանապարը մեզ գուցե տանում է այնտեղ, որտեղ որտեղից էլ ելք չկա։ Դրա համար Աստված մեզ առաջարկում է իր ճանապարը։ Եկեք տեսնենք, ո՞րն է այդ ճանապարը։ Երեմիա մարգարեության մեջ 32-րդ գլխում 38-ից 40 համարներ Երեմիա 30 2/3 գլուխ 38-ից 40 համարներ Եվ նրանք ինձ համար կլինեն ժողովուրդ եւ ես կլինեմ նրանց համար Աստված եւ ես կտամ նրանց մեկ սիրտ եւ մեկ ճանապար քանիսն Աստծո ճանապարը մի հատ Աստված ունի մեկ ճշմարիտ ճանապար։ Մնացած ճանապարները, որոնք կան, որոնք մենք գիտենք, որոնք գոյություն ունեն, դրանք աստro ճանապարներ են։ Ես կտամ նրանց մեկ ցիթ, մեկ ճանապար, որ ինձանից վախենան ամեն ժամանակ, որ լավ լինի իրենց համար եւ իրancից հետո իրենց ործքanc համար։ Շատ ժամանակ։ Աստված էլ է ստեղ նպատակ ունի մեզ տալ ու մի ճանապար, Եվ դրանով Աստված ուզում է մեր կյանքում լավ լինի։ Աստված <laughs> ասում է՝ ես ձեզ առաջարկում եմ այդ նոր ճանապարը, որովհետև ձեր կյանքում լավ լինի։ Ոչ թե ես այդպես եմ ուզում եւ վերջ։ Աստված մեզ համար մտածելով ասում է՝ ես ձեզ ուզում եմ տալ ճանապար, որ ձեզ համար լավ լինի։ Մենք չգիտենք, ի՞նչ է спаսվում մեզ ապագայում։ Եվ շատ հաճախ իմ կյանքում է եղել ա, այդպիսի է այդպիսի դեպքեր, երբ որ ինչ որ մի բան չի եղել իմ ուզածով, իմ ցանկացածով, ինչ որտեղ տրթմել եմ, բայց այդպիսի vard դեպք եմ հիշում իմ կյանքում, որ երբ որ այն ինչ որ ես ուզում էի չեղավ, դա շատ տխրեցի։ Անցան տարիներ, մի քանի տարի, եւ ես Աստուն ئنքան փարք տվեցի եւ ئنքան շնորհակալություն հայտնեցի, որ դա իմ կյանքում չեղավ։ Սկզբում ես շատ տրտմեցի, որտեղ ես մտածում էի, որ դա իա ճիշտ է այդպես, որ լինի շատ լավ կլինի։ Բայց հետո ես ասեցի Տեր Աստված, քեզանից ئنքան շնորհակալ եմ, որ դա չեղավ իմ կյանքում։ Եթե դա լիներ, նույնիսկ դա ճակատագրական սխալ կլիներ եւ իմ ամբողջ կյանքի ընթացքում ես դրա համար այդ քայլի համար կփոշմանը ես կարծում եմ որ աստված այդպիսի իրավիճակներ իրավիճակներում ձես հետ է գործել երբ որ աստված ցույց հետ է տվել իր կամքը երբ որ աստված ցույց է տվել իր ճանապարը ես հավիտենական ուխտ եմ դնում նրանց հետ որ իդ չդառնամ նրանցից սրանց բարություն անելուց եւ իմ երկյուղը կդնեմ նրանց սրտում որ ինձանից չհեռանան ահա աստծո նպատակը ահա աստծո այն ճանապարը, որը աստված մեզ առաջարկում է։ Հիշենք, աստծո առաջարկած ճանապարը ի բարորություն մեզ է։ Միշտ գոցե եւ առաջին հայացքից մեզ թվա, որ եթե ուրիշ ծեղ լիներ, լավ կլներ։ Բայց դա միայն առաջին հայացքից եւ դա ամենը մեզ է թվում։ Կամ միայն մեկ ճանապար որը աստծո կամքով է, որը տանում է դեպի աստված։ Շատ ժամանակ մենք այն ճանապարհով, որ գնում ենք, մեզ թվում է, որ այն ճիշտ ճանապարհ է, որ այն ճիշտ ուղի է, որը մենք ընտրել ենք։ Առակած գրքի մեջ 16-րդ գլխում 2-րդ եւ 25-րդ համար։ Առակած 16 2-րդ եւ 25։ Մարտի բոլոր ճանապարները մակուր են իր աչքի առաջին, բայց Տերն է հոգիներ կշրողը։ Այն ճանապարը, որով մենք գնում ենք, մեզ համար ինչ պեսի ճանապարդա։ Մեզ համար դա միակ մակուր, արթար, ուղիղ ճանապարդն է։ Մեր աչքին այդպես է թվում։ Սողոմոնի աստունը այդպես է ասում։ Եվ 25-րդ համարը կա ճանապարհ, որ ուղիղ է մարթի առաջին, բայց նրա վախճանը մահվան ճանապարհներ են։ Այսինքն մեզ թվում է, որ դա է լավը, դա է ճիշտը մեզ համար։ Դա է կարևորը, դա է գլխավորը, դա է Աստվածահաճոյն։ Բայց Սողոմոնի իմաստունը նշում է, որ այդ ճանապարհը մեզ տանում է դեպի ուր։ Դեպի կործանում։ Մենք չգիտենք, ինչա սпасում մեզ ապագայում։ Բայց Աստված գիտի։ Դրա համար Աստված առաջարկում է մեզ նոր ճանապարհ։ Աստված առաջարկում է մեզ իր ճանապարհը, միակ ճանապարհը, որը տանում է մեզ դեպի հավիտենական կյանք։ Այսինքն այս տրամաբանությամբ շարժվելը մեզ համար ունի ամբողջությամբ կործանարար բնույթ։ Ահա, դուր։ Այսինքն այդ ճանապարհը մեզ համար ունի կործանարար բանույթ եւ դրանով շարժվելը մեզ մեզ համար կարող է լինել ճակատագրական եւ մենք կարող ենք բազմաթիվ սխալներ գործել եթե հիշում եք եսայա 53-րդ գլխում աստվածաշնչյան մեզ շատ հայտնի գլուխ 6-րդ համարում եսայա 53 6-րդ համար մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցինք Յուղականչուրը իր ճանապարին դարավ եւ Տերը նրա վրա դրաւ մեր ամենի մեղքը։ Ինչի համար Հիսուս Քրիստոսը խաչվեց։ Որովհետեւ գրված է՝ մարդիկ դարձան իրենց ինչին իրենց ճանապարներին։ Այսինքն մարդիկ գնացին իրենց ճանապարով Իրենց ընտրած ճանապարհով եւ իրենց թվում է, որ դա է ամենակարևոր լավ ճանապարհը։ Աստվածաշունչ ասում է՝ դրա պատճառով, քանի որ դուք գնացիկ ձեր ճանապարհներով Հիսուս Քրիստոսը պետք է խաչվի դրա պատճառով։ Հենց դա էր պատճառը, որ նա խաչվեց։ Ա, Այստեղ համեմատվում են մարդիկ, գիտեք, ոչխարների հետ, գառների հետ, Եվ այստեղ երբ որ համատություն ենք ունենք անում, գավներն էլ չգիտեն նրանք ուր են գնում։ Չգիտեն որտեղ գոյություն ունի վտանգ։ Չգիտեն ճանապարը ինչպես գնան, մտնեն իրենց փարախը։ Եվ ինչքան էլ կրթված լինենք մենք, միևնույնն է, չենք կարող գտնել ճշմարիտ ճանապարհը։ Ինչքան էլ մենք իմաստուն լինենք, ինչ փան ինչ էլ, ինչքան էլ գիտունիկ լինենք մենք, մենք չենք կարող գտնել ճշմարիտ ճանապարհը։ Մեզ անհրաժեշտ է որպիսի, որ պիսի ինչ-որ մեկը դրա մասին մեզ տեղեկացնի։ Եզեկելի մարգարեության մեջ 28-րդ գլխում մենք հանդիպում ենք մի անznavorության որը շեղվեց իր ճանապարից ով էր Եզեկիել 28-րդ գլխում որ շեղվեց իր ճանապարից սատանան 28-րդ գլխում 15 եւ 16 համարներում կարթում ենք դու կատարյալ էիր քո ճանապարներում պատկերացնու՞մ եք կատարյալ ամբողջությամբ քո ստեղծված որից ոչինչ է որ քեզ անոնություն գտնուեցավ քո արդյունքի շատության համար Լծվեցավ քո ներսը զրկանքով եւ դու մեղանչեցիր եւ ես քեզ իբրև բիգծ հերացրի Աստոսարից եւ քեզ փչացրի ով ծածկողքերով բ կրակի քարերի միջից Սատանան այստեղ փորձում է եւ որոշում է գնալ իր ճանապարով ինչեւ դա մենք տեսնում ենք որ նա գնում էր ինչ ճանապարով կատարյալ կատարյալ, այսինքն այն ճանապարհով, որը Աստված առաջարկում էր նրան, բայց Հանկարծ նա որոշում է գնալ իր ճանապարհով, այն ճանապարհով, որը ཐվում էր իր համար ավելի արդյունավետ է։ Եվ հետևանքը մենք շատ քաչ գիտենք հետևանքը, բայց եկեք կարդանք 17-ը եւ 18 համարները։ Սիրտը թպարտացավ քո գեղեցկությունով։ Զայդ դեպքից հետո, եթե որ նա ընդրում է իր ճանապարհը դու ապականեցիր քո իմաստությունը քո գեղեցկության պատճառով ես քեզ գետինը պիտի գցեմ <th>ակավորների առաջին քեզ տեսարան պիտի շինեմ քո անորենությունների շատությունով քո անիրավ վաճառականությունով բղծեցիր քո սերփանները և ես կրակ պիտի անեմ քո միջից նա պիտի ուտի քեզ և ես քեզ մոխիթ պիտի շինեմ երկրի վրա բոլոր քեզ տեսնողների աչքի արածին ահա հետևանքը այն ժամանակ երբ որ մարդը երբ որ այստեղ սատանան ընտրում է իր ճանապարը հետևանքը տեսնում ենք ինչ-որ ցանարար բնույթի ունենում եւ մեր կյանքում երբ որ մենք ընտրում ենք մեր ճանապարը ինչպես սողոմոններն ասում կա ճանապար որ մեզ համար թվում է լավ բայց դա տանում է դեպի կործանում Հաջորդ Աստվածաշնչյան հատվածը Ծննդոց 6-րդ գլուխ 12 եւ 13 համար։ Եվ Աստված տեսավ Ծննդոց 6:12-13։ Եվ Աստված տեսավ երկիրը եւ ահա ապականված էր, որովհետեւ ամեն մարդին իր ճանապարը ապականել էր երկրի վրա։ Եվ Աստված ասեց նույն. Բոլոր մարմնի վերջը եկել է իմ առաջին, որովհետև երկիրը նրանց պատճառով անիրավությամբ լցված է։ Եվ ահա ես նրանց պիտի փչացնեմ երկրի հետ։ Ամեն մարդ գրված է, որ ապականել էր իր ճանապարը։ Եվ Եսայա մարգարեն մեզ տեղեկացնում էր, որ հենց դրա պատճառով էր, երբ որ մարդիկ սկսեցին արդեն գնալ իրենք իրենց ճանապարով, Դրա համար առանցություն եղավ արդեն, որբիսի Հիսուս Քրիստոսը գամեր երկիր եւ իր կյանքը զոհաբերի մեզ համար։ Հաջորդը Ելից 32-րդ գլուխ։ Ելից 32-րդ գլուխ 8-ից 10 համարներ։ Շուտով խոտորեցին այն ճանապարից, որ իրանց պատվիրեցի Աստված ասում է մարդիկ խոտորեցին այն ճանապարից, որը ես նրանց ցույց էի տվել։ Իրենց համար զուլացով ворչինեցին, նրան երկրպագություն արին եւ նրան զոհեր մատուցրին եւ ասացին սրանք են քո Աստվածները օվ Իսրայել, որ քեզ Եգիպտոսի երկրից հանեցին։ Եւ Եր Եհովան ասեց Մովսեսին՝ այս ժողովուրդը տեսա եւ ահա խստապարանոց ժողովուրդ ենա։ Եւ հիմա թող ତուրինց որ ինբարկությունը նրանց վրա բորբոքվի եւ փչացնեմ նրանց եւ քեզ մեծ ասք շինա հա հետևանքը երբ որ մարդիկ <th>թողնում են աստուճանապարը եւ գնում են իրենց ընտրած ճանապարով այն ճանապարով որը իրենց աչքի առաջ էր թվում լավ mm. բայց աստված մեզ առաջարկում է նոր ճանապար միակ ճանապար որը կարող ենք մենք երբևիցե ունենալ 73-րդ սաղմոսի մեջ ասապը երբ որ տեսնում է ամbarիշտերի ճանապարը ինչպես են նրան բարգավաճում կյանքում ինչ որտեղ նախանձով է դրան դիմում դրան վերաբերվում 73-րդ սաղմոս 12 համարից 12-ից ոչ ավելի 18-ը ահա սրանք են ամբարիշտները որ հաջողակ են աշխարում Եվ ավելացնում են հարստությունը դրական որակներ։ Անբարիշտները՝ իրավի որ իմ սիրտը զուրտ տեղն եմ սրբում եւ իմ ձերքերը սրբությունով լվանում։ Այսինքն եթե անբարիշտները բարգավաճում են կյանքում, իմ առած արթարությունը, սրբությունը ո՞մա պետք էլ։ Ոչ մեկի թվում է թե առաջին հայացքից։ Այսինքն եթե ես մարդը գնում ա իր ճանապարներով, ես էլ գնում եմ աստծո ճանապարով։ Եթե եթե մարդը հաջողվում է, իսկ ես չէ։ Իմաստը ո՞րն էլ։ Եվ իմաստը Աստված նրան հետո բացում է։ Եվ ամեն օր տանջվում եմ եւ խրատվում ամեն առավոտ։ Խրատում է Աստված։ Եթե ասեի թե ես եល նրանց նման կխոսեմ, ահա ով որքան ազգին լեզուն կանեի։ Եվ ես միթ կարի որ իմանամ, այս սակայն դժվար է իմ աչքի առաջին։ Ուզում է հասկանալ այս մարդը, ուզում է ընկալել, ինչպես էա դա տեղի ունենում։ Եվ բացվում է նրան։ Ինչեւ որ Աստծո սրբության տեղը մտա եւ նրանց վերջը իմացա։ Երբ մտնում է այս անձնավորություն Աստծո սրբության տեղը, իմանում է եւ նրանց վերջը իմանում է եւ այն մարդկանց վերջը, ովքեր որ իրեն ցույցը դրել են, են Աստծո վրա։ Իրավ որ դու նրանց հեշտ սահելու տեղ էս դնում, կործանվելու մեջ է գցում նրանց։ Ահա տարբերից տարբերությունը այն marked-ն է, ովքեր որ entrում են աստծո ճանապարը եւ ովքեր entrում են իրենց ճանապարը։ Հիշում եմ, երբ որ բանակում ծառայում էի, սակրավոր եմ եղել, այնտեղ սակրավորը գիտեք, որ ականներա տեղադրում եւ հա ինչ որ եթե տարածք կա, ականազերծումը ինքը։ Ակաները երբ որ տեղադրում են, քարտ է սկա դրա համար հատուկ, որ ինքը այդ քարտեզով տեղադրում է ակաները, որ հետո անվրեժության դեպքում կարողանա ինքնել դա Աը, հանել, վնասազերծել, մաքրել այդ դաշտը։ Բայց եթե չի լինում այդ քարտեզը, սակրավորը ինքը գնում է ամենասկզբից այդ դաշտը տավյալ, ձեթքին կարող է տեսած լինեք ամրացված է այդ գործիքը եւ ինքը մังգալով դա գնում է հանելով դիմացից պահոմա եւ որտեղ ազդանշանը տալիս է ինքը արդեն գիտի դա հողի տակածածկված ճանապարի մեջ այդ դաշտում եւ ոչ մեկ չի տեսնում դա եւ դրա համար գոյություն ունի հատուկ սարք որը հայտնաբերում է հողի տակ ինքը цаծկված ա ոչ մի կերպ չես կարող դու տեսնել, բայց դրա համար գոյություն ունի սարք, որը հայտնաբերում է դա եւ շատ ժամանակ մակրում ենք այդպիսի տարածքներ ականներից։ Եվ երբ նայում ենք մեր հոգեոր կյանքի հետ համապատասխան ենք անում, մեր կյանքը այսօր, որը մենք քայլում ենք, կարելի ասել ականապատված դաշտ է։ Եվ մենք չգիտենք աճ պետք է գնանք, ցախ պետք է գնանք, ուղիղ պետք է գնանք, որտեղ են տեղադրված այդ ականները։ Որտեղ են այդ փորձությունները տեղադրված, որտեղ են այդ խնդիրները, որոնց մենք կյանքում կարող ենք բախվել։ Բայց դրա համար գոյություն ունի սարք, գոյություն ունի Աստված մեզ, որը ցույց է տալիս ճիշտ ճանապարհը, որը մեզ տանում է։ Այն ճանապարհով անվտանգ, այո որով մենք պետք է քայլենք, որով մենք պետք է առաջ շարժվենք, որով մենք պետք է առաջ գնանք։ Եվ եթե մենք աշադրություն ենք դարձնում դրան, ապա հաջողությամբ հասնում ենք տեղ։ Եթե աշադրություն չենք դարձնում մեր կյանքում կարող են այսպիսի վտանգներ լինել։ Անսպասելի վտանգներ, որը մենք ոչ մի տեղից չենք սпасում, որտեղ ինքը անտեսանելի է, ոչ մի ձևով մենք չենք կարող տեսնել իրեն։ Ելից 13-րդ գլխում Ելից 13-րդ գլուխ 21 եւ 22 համարներում կարդում ենք հետեւիալը Եվ Եհովան գնում էր նրանց առաջին ցերեկը ամպիսյունով նրանց ճանապար ցույց տալու համար Եվ գիշերը կրակի ցյունով, որ նրանց լույս տա, որ ցերեկ եւ գիշեր գնան Цերեկ ամպիսյունը եւ գիշերը կրակի սյունը ժողովրդին առաջից չփակасեց։ Այսինքն այս մարդիկ Իսرائیլի ժողովրդին երբ որ հանեց Աստված Եգիպտոսից, Աստված հենց այնպես չթողեց այդ մարդկանց բախտի կմահաճուիկին, ինչպես կլինի, կլինի։ Աստված նրանց առաջնորդում էր եւ գիշերը եւ ցերեկը։ Ցույց էր տալիս որ ճանապարով նրանք պետք է քայլեն եւ գնան։ Նույն ձեւի Աստված այսօր պատրաստ է մեր կյանքում մեզ ցույց տալու այն ճանապարհը, որով մենք պետք է քայլենք, որով մենք պետք է անվտանգ գնանք։ Թվում է թե ամեն բան կարքիներ այս ժողովրդի կյանքում, որովհետև միշտ ունեն անznավորություն, աստծուն, ով նրանց ցույց էր տալիս այդ ճանապարհը։ Եվ գիտեին, կարելի է ասել, միշտ թե ուր են գնում իրենք։ Ես դրանից հետո, երբ որ Աստված Հորդանանի մոտ նրանց ասում է, որ ես ձեզ ուղեկցեցի, ինչպես այստեղ, ինչպես այս պահը, եւ դուք կժառանգեք այս երկրները, որը ես ձեզ կտամ, հիշումեք նրանք լրտեսներ են ուղարկում, որպիսի լրտես են, որպիսի տեղեկություն ստանան եւ ինչ են գալիս ասում Այդ երկրում գրված է հսկաներ են ապրում եւ մենք մարախների պես ենք այդ մարդկանց առաջին։ Այսինքն Աստված ցույց է տալիս ճանապարհը, իսկ մարդը ինչ է ասում։ Հնարավոր չի է ճանապարհով գնալ Տեր Աստված։ Ինչfor մի բան դու շփոթում ես։ Ավելի լավ արի մենք այս ճանապարհով գնանք, որովհետեւ տեսնում ենք 10 մետր։ Ինչ է մեզ սпасվում։ Գոնե այդ 10 մետրը մենք կարողանում ենք տեսնել։ Եվ գիտենք, որ դա շատ խափուսիկ է այդ ճանապարով գնալ, երբ որ մենք entrում ենք այդ ճանապարը եւ փորձում ենք գնալ։ Ինչ անել, երբ որ մենք չգիտենք ճանապարը։ Երբ որ մենք ինչ որ տեսանելի ինչ որ բան չկա, որը մեզ կուղեկցի տվյալ ճանապարհով։ Մենք տեսնում ենք, որ Իսրայելացիներին Աստված հստակ ցույցեր տալիս։ Հիմա մենք կնայենք մի քանի խորհուրդներ, մի քանի խրատներ Աստվածաշնչից, թե ինչ միջոցների կարելի է դիմել, երբ մենք չգիտենք ճանապարհը։ Առաջին սկզբունքը Երեմիա 6-րդ գլուխ 16-րդ համար Երեմիա 6:16 Այսպես է ասում Տերը. կանգնեցեք ճանապարհներին եւ տեսեք եւ հարցրեք վաղեմի ճանապարհներից թե արդյոք որն է լավ ուղին այն ժամանակ գնացեք նրանով եւ դուք հանգստություն կգտնեք ձեր հոգիների համար բայց նրանք ասում են չենք գնում Ինչ մեթոդ է Աստված այստեղ առաջարկում մարդկանց։ Կանգնապնել։ Ու որոշեք։ Մի պահ սպասեք։ Կանգնեք ու սկսեք մտածել։ Ոչ թե այս ճանապարհը մեզ համար ուղիղ է եւ verch, այլ Աստվածաշունչ մեզ ասում է, որ եթե մենք չգիտենք ճիշտ ճանապարհը, եթե մենք չգիտենք կյանքի ինչ որ մի բնակավարում, դա ճիշտ է թե սխալ է, Աստված մեզ հորդորում է մի պահ կանք ադնել։ Պետք է կանք ադնել եւ այն ճանապարհը, որով մենք գնում ենք, մեզ տվում այդ ճանապարհը ճիշտ է, բայց Աստված մեզ կոճի անում որpիսի մենք կանքնենք մի բա։ Սկսենք մտածել, սկսենք խորհել։ Էլ ինչ կար էստեղ։ Ումից։ Կանք տեսած մարդկանցից, այո։ Երիտասարդները, այո, կարող են հարցնել։ Դու ի՞նչ ես կարծում սրա հետ կապված։ Իվերչո մեծերը այդպես է, չէ՞։ Կյանք տեսած գիտուն չի լինում այսպիսի խոսք կա, ասում են՝ բառը գիտուն չի լինում, բայց գլխով անցած ալնում։ Ինքը այսինքն դրա մեջ մտածել լինում, եւ կարելի այդ մարդկանցից խորուրդ հարցնել, խրատ հարցնել։ Իհարկե, սրանել պետք է զգուշությամբ վերաբերվել մտենալ, բայց կարելի է հարցնել վաղեմի ճանապարներից, ո՞րն է արտյոք լավ։ Իվերջո դուք կյանքտեսած մարդ եք։ Մի հատ խորուրդ տվեք այս պարագայում, ի՞նչ կարելի է անել։ Ինչ միջոցների կարելի է դիմել։ Այսինքն, կանգնատնել առաջինը, երկրորդը հարցնել։ Հարցնել այն մարդկանցից, ովքեր դրա միջով արդեն անցել են։ Երրորդը՝ առակաց չորրորդ գլուխ 26-րդ համար. Ինչ անել, եթե մենք չգիտենք ճանապարը։ Արակած 4-րդ գլուխ։ 26-րդ համար։ Շիտակ араխովոթների շավիղը եւ կո բոլոր ճանապարները կհաստատվեն։ Ինչի մասն էստեղ խոսում։ Ուղիղ ուղիղ араքո կովոտների շավիղը եւ կո բոլոր ճանապարները կհաստատվեն։ Կարելի ասել ուղիղ մտածիր, ուղիղ խորհիր, շիտակ ара, վարվիր այդպես եւ քո ճանապարները կհաստատվեն։ Այսինքն անփութությամբ, կարելի ասել, մի վերաբերվիր անլուրջ, մի գտնվիш տվյալ իրավիճակում կոչված հատիր, խորհիր դրա մասին, մտածիր եւ քո կո ճանապարները կուղվեն, կհաջողվեն։ 119-րդ Սաղմոսում արդեն չորրտն ենք նայում 119-րդ Սաղմոս 105։ Քո խոսքը ճրակ է իմ ոդների համար եւ լույս իմ ճանապարների համար։ Աստծո խոսքը Լույսի համարվում այնտեղ որտեղ որ մենք գնում ենք։ Այսինքն, աստծո խոսքը կարելի ասել լուսավորում է մեր ճանապարը, այն ճանապարը, որով մենք քայլում ենք։ Եթե մութ տեղով մենք քայլում ենք եւ մեր ձերքին գոյություն ունի լույս, ճրակ, ապա գոնե այդ մի փոքր տարածքը։ 1 մետր, 2 երկ, մետր, 5 մետր Այսօր տեխնիկան ավելի շատ է զարգացել։ Գոյություն ունեն ֆանարներ, որոնք լիլոմետրերով ավելի երկար են ցույց տալիս։ Եթե որ դա մեր ձերքին է 10 մետրի վրա, մենք օրինակ կարող ենք տեսնել գուցե ավելի շատ։ Ինչ է կատարվում այնտեղ։ Եվ աստոխոսքը այդպիսի հատկություն ունի, որը մեր կյանքը լուսավորում է, որը ցույց է տալիս մեզ ճիշտ ճանապարհը։ Ինչպես լույսը գիշերը ամբողջությամբ մենք չենք կարող լուսավորել, այնպես էլ մեր ճանապարհ աստված մեզ միանգամից չի ցի բացում։ Որ expressed լույսի նման ոնց որ ցերեկով մենք կարողանանք տեսնել։ Քիչ-քիչ, ցանկատքալ, երբ որ մենք շարժվում ենք առաջ, երբ որ գնում ենք առաջ, ինչքան գնում ենք, աստված այդքան ցածում ավես։ Ինչքան որ մենք գնում ենք, այդքան աստված այդ մեր ճանապարհը ցածում է եւ մեզ ցույց է տալիս։ Ինչքան որ մեզ պետք է, ինչքան որ մեզ անրաժեշտ է տվյալ ողին, աստծո խոսքը լուսավորում է մեր ճանապարհը։ Hobby 23-րդ գլուխ, 5-րդն ենք նայում արդեն։ Hobby Girkh 23-րդ գլուխ 11-12 համարներ։ Նրա քայլում, քայլումը պինդ է իմ ոճքը։ Նրա ճանապարհը պահել եմ եւ չեմ մոլորվել։ Նրա շրթունքների պատվիրաններից չեմ շեղվել, իմ կանոնից ավելի պահեցի նրա բերանի խոսքը։ Հետաքրքիր կայանում է նրա մեջ, որ երբոր մենք հայտնվում ենք ինչ որ խնդիրների, ինչ որ դժվարությունների, ինչ որ կարիքների մեջ, Մենք բոլորս ունենք տարբերակներ այդ իրավիճակից դուրս գալու համար։ Էսպեսա թե չէ։ Ճիշտ լինի դա, սխալ լինի, մենք իվերսով մարտենք եւ մտածում ենք, եւ յուրաքանչյուր իրավիճակից մենք առաջարկում ենք մեր պատկերացումով յելքը, որը ինչ որտեղ կարող է լինել, լավ, կարող է լինել վատ։ Ինչի մասին այստեղ խոսում հոբը։ 12-րդ համարում Իմ կանոնից ավելի պահեցի նրա べるանինը խոսքը։ Այսինքն ոչ թե ինչպես որ ինձ եր ճիշտ թվում, ես գնացու այսպես արի, ոչ։ Իմ ցանկությունից, իմ կանոնից, իմ օրենքներից, իմ սկզբունքներից ավելի շատ ինձ համար նրաններ կարևոր։ Աստծո օրենքներ կարևոր։ Այսինքն Մենք բոլորս էլ ունենք պատկերացումներ, բայց առաջին տեղում մենք պետք է դնենք աստծուն։ Ինչ է աստված մեզ առաջարկում՝ տվյալ իրավիճակից դուրս գալու համար։ 6-րդը։ Ա Սաղմոս 37-րդ գլուխ 5-ից 7 համարներ։ 37-ի 5-ից 7։ Տիրոջը հանդնիր քո ճանապարը եւ նրան հուսա, եւ նա կկատարի։ Եվ քո արդարությունը դուրս կհանելույսիպես եւ քո իրավունքը կեսօրվապես։ Համբերիր Տիրոջը եւ սպասիր նրան։ Մի բարկանա այն մարթի ճանապարը հաջողվելիս, որ իր չար խորութները կատարում է։ Ինչ օրինակ կարող ենք էստեղ ցերցնել մենք։ Ահա 7-րդ համարի ինչի մասն է խոսում։ Հենց այդ վստահության մասին։ Համբերիր։ Համբերիր, մենք շատ ժամանակ զուրկ ենք դրանից։ <Rrum> Մենք մենք ուզում ենք շատ ժամանակ շուտ հապճեպ լուծվի էt մեր խնդիրը ամբողջությամբ։ Աստված մեզ խորուրդ է տալիս։ Համբերեք, զինվեք համբերությամբ։ Յուրաքանչյուր բան ունի իր ժամանակը այո ճանապարհը ընտրելու ժամանակ երբ որ մեզ աստված առաջարկում է ինչ որ տեղ նաև մեզ պետք է համբերություն եւ աստված ցույց կտա աստված մեզ սուղակի զուշացնում է սпасեք 7-րդը նախավերջինը 139-րդ սաղմոս 23 եւ 24 համարներ Փորձերից ով աստված Եվ ճանաչիր իմ սիրտը, քննիր ինձ եւ ճանաչիր իմ մտածմունքները։ Եվ տես, թե որ չար ճանապարում լինեմ, եւ առաջնորդ թիրից դեպի հավիտենական ճանապարհը։ Ինչի մասին այստեղ խոսում։ Սաղմոսերքուն Թույլ տալաստուն, որբիսի Աստված աշխատիմ ես հետ։ Համագործակցել Աստծո հետ։ Այո, մենք այսօր բոլորս կարող ենք գտնվել չարժ ճանապարի վրա։ Եվ մեզ անրաժեշտ է որովհետեւ մենք թույլ տանք Աստծուն, մեզ ինչպես այստեղ էր գտնվում, եթե ես չարժ ճանապարի վրա լինեմ, արաchnort-ից դեպի հավիտենական ճանապարհը։ Մենք տեսանք իսրայելացների կյանքում սա չէր տացվում։ Աստված նրանց հավիտենական ճանապարին էր արաchnortում, իսկ նրանք ելի նորից գնում էին իրենց ճանապարհով։ Է, մենք անրաժեշտ ենք, որբիսի մենք համագործակցենք աստծոյդ թույլ տանք նրան մեզ առաջնորդելու այդ ճանապարի մեջ, ուրիշ ճանապարով մեզ տանելու։ Եվ 8-րդը, վերջինը, գտնենք աստվածաշնչից օրինակներ եւ տեսնենք տվյալ իրավիճակը ինչպես է կատարվել այս կամ այն աստվածաշնչյան հերոսի կյանքում։ Օրինակ մենք հայտնվել ենք պատերազմական իրավիճակում աստվածաշնչում բազմաթիվ այդպիսի հատվածներ կա։ Եվ մենք անrararժքը որբիսի նայենք, տեսնենք Աստված ինչպես է այդ խնդիրներին լուծում տալիս։ Եվ Աստված այսօր պատրաստ է մեզ մեր խնդիրներին, մեր կարիքներին այդտպիսի լուծումներ առաջարկելու։ Ահա եկեք հիշենք նորից, ուրեմն առաջին սկզբունքը պետք է կանգ առնել, երկրորդ սկզբունքը հարցնել, երրորդը ուրիշ մտածել 4-ը աստծո խոսքի լուսավորությունից օգտվել 5-ը յենթարկվել աստուն ավելի շատ կան մեր մտքերին 6-ը ինքի մասին մենք կարդացինք սաղմոս 37-ի մեջ Համագործակցենք մեր Աստծո հետ 139-րդ Սաղմոսում։ Թույլ տանք Աստված մեզ։ Թույլ տանք, որպեսզի Աստված մեզ ճանապարները ուղի։ Եվ 8-րդը գտնենք մանգանք Աստվածաշնչից օրինակներ՝ տվյալ իրավիճակը կարգավորելու համար։ Եկեք աղոթենք միասին։ Մեր սիրելի Հայր, մեր ամենակարող Տեր, մենք շնորհակալ ենք, որ դու մեզ համար ունես նոր ճանապար։ Մենք շնորհակալ ենք, որ դու առաջարկում ես մեզ միակ ճանապարը։ Խնդրում ենք մեզ մեր կյանքի ընթացքում առաջնորդիր այդ ճանապարով, ցույց տուր մեզ ճշմարիտ ճանապարը, որովքան մենք էլ սովորենք, որովքան մենք էլ գնանք հենց այդ ճանապարով, որով դու մեզ առաջնորդես։ Դու խնդրում եմ օրնին մեզ այսօրվա նախապատրաստական օրը Վաղվա օրը դու գտնվիր։ Մեր կողքին օգնիր, որ վաղվա ամբողջ օրը քո սուրբ օրը մենք սրբությամբ անցկացնենք, ծառայենք քեզ, կատարենք քո կամքը, Հիսուսի անունով։ Ամեն։